դրա համար իրան գլխից խփի։ Դեր կա վախենան այդ մարդիկ, Հայաստանը դավաճանելու։ Հայրենիքը դավաճանելու։ Հայեցիությունը, մեր ինքնությունը դավաճանելու։ Այս մարդկանց պետք է վախացնել։ Ամեն գնում հակառակ դեպքում մենք կկորցնենք Հայաստան ջուրը։ Մենք ինքներս կկորցնենք։ Այս արիքը ոչ թե իշխանություն կսրբի կտանեմ, ես բոլորիս կսրբի կտանեմ, ասկանում եք։ Սրա մասին ա պետք մտածել։ Ճշնամու պրոպագանդայից ինչով ատարվում։ Ասենք ոչ թե ինչով ատարվում, ասեմ ինչով։ Եթե կարդում են թուրքա գրել, մեր երիտասարդները չեն հավատում։ Բայց եթե կարդում են գրողը հայ ա, այն էլ մի հատ գրողը հայ, ասենք ինքը։ Այսօր դիք չեն կարդում, այսօր սոս ցանցերն են ուսումնասիրում մեր երիտասարդների ցավոք սրբի։ Թույլ տա, որ դա անդեր գերակշռի և գերակշռում ա։ Այսօր արդեն մեր երիտասարդները վախենում են արձագանքին, որտեղ կարողա կոչվեն հետամնաց, հա, բան, քյարթու, որ դու հավատում ես այդ, որ բան չես, Եվրոպա մեջ չես, չես փողում մարդ իրա կարծիքը արտահայտի, դեզ բան չկա, կարծիքը կարելի արտահայտել, բայց եթե դա պարբերաբար նույն հակահայկական պրոպագանդան ա, դա արդեն կարծիք չի, դա պրոպագանդա, պրոպագանդայի մասին եմ խոսում, ես, ստավուսներ կա, Ստավված պանկախությած կոպետականության։ Այսինքն ինֆորմացիոն պատերազմն էր թափանցել ասոր ցանցեր, դա արդեն լրատվություն չի, պրոֆեսիոնալ, ոչ պրոֆեսիոնալ մակարդակով շարունակվում է ինֆորմացիոն պատերազմը։ Ինչպես կիբերի պատերազմ, արդեն ինֆորմացիոն պատերազմը այդ հին իրա բաներից անում ա, բերում մսնում ընդհանուր պատերազմի մեջ։ Եթե առաջ պատերազմում էր էլի եմ ասում, բանակը բանակի հետ, հիմա պատերազմումը հասարակությունը հասարակության հետ, ընդհանուր, սաղ իրա բաներով, ինֆորմացիոն պատերազմը սարա պատերազմի ժամանակ, եթե հիշում եք, այնտեղ մի հատ գիրք էր գրվում, ստեղ մի հատ պատասխան գիրք էր գրվում, այնտեղ մի հատ հոդված, ստեղ մի հատ հոդված, հիմա այդպես չի, որովհետև աշխարհը ավելի հասանելի է, գոյություն ինտերնետ, ընդեսոս ցանցեր և այլն և այլն, ուրեմն գիբրիդային պատերազմը թույլ է տալի անգամ սենց տունը նստած կնոջ կեքով մի բան գրելով մի հատ խելքը գլխին աֆերիստություն կամ ես ինչ անջար եմ բան մտածելով ջանջարեց դիմացի հակառակորդի պետությունը ժողովրդով դեռ հնարավոր։ Եթե դուք տակ մի բան եմ ես ավելացնեմ, էլի ես շատ հաճախ ասենք մեր օֆիցիալ պաշտպանության նախարարության կամ պետության բաներին ասենք հերկող հայտարարություններ եմ անում։ Դա եղել է շատ անգամ։ Պետք է այն ժամանակ, երբ որ իմ կարծիքով չինովնիկը սխալ ճանապարհով ա քարել, ոչ թե հանցավոր ա, այլ չէ, սխալվել ա, ճիշտ ա, ավելի կարճ ճանապարհություն ունի։ Բայց ես երբեք ինձ թույլ չեմ տա, գտնեմ այն գլխավոր, ոնց որ ասած, ազգային շարերի, այլ ես իմ վրա եմ պանդրադառնում, որ մի քիչ ավելի հասկանալի լինի։ Ամերիկայում հազարատ պրեզիդենտ փոխվի, շահերը նույնն ա պետական, պետությունը նույն ճանապարհով հետում ա, դե շատ հաճախ կապում չունի, ով անդեր նստած վերևը, ով ա որ մինիստրը, ես մեկի, ճուղի, ես մի գերատեսչության, մենք պետք է այդպես լինենք, այդպես լինենք, որ կապ չունի, թե դու համաձայնվես ես օրվա խոստումնակ կրթության նախարար Աշոտյանի հետ, ես ինչ հարցում, որ պետք է ուսումնասիրվի հայկական ազգային պարերը, թե համաձայն չես, համաձայնես թե չէ, ի՞նչ կապ ունի։ Կարևորը այդ պրոցեսները, որը որ մեր ազգը ավելի կենսունակ են դարձնում ու մեր կենսունակության դեմ ցանկացած ակցիան հայտարարվում է թշնամական գործողություն և այդ ակցիան անողի ձեռքերը, ոտքերը կոտրվում է, շատ ճիշտ կլիներ մեկ-մեկին ասենք հենց իսկականից կոտրվել, այդ ամենը ճիշտ է կլիներ դա, որ մենք մի քիչ ավելի պետական ու ազգային մտածում ռազմական գործիչ պատմաբան Սունձի, որը դեռ մեկ հարցուց առաջին գործել և ինքը ունի ռազմական տրակտատի դա։ Եվ դա Սունձի ասացվածն է, և այսօր ինքը շատ մեծ դեր ա խաղում ցանկացած պատերազմական գործողությունները։ Պատերազմող կողմերը յուրաքանչյուրի գերագույն նպատակն է դիմացինի զորքը զրկել պատերազմի մոտիվացիայից։ Դրա համար կիրառվում են տեխնոլոգիաները ինֆորմացիոն կիսելու ստանդարտ ամենաշատը։ Իսկ երբ որ ձեր զինվորի մոտ կորում է մոտիվացիա պատերազմում, այն իրենք իրավաբանական, ես շատ բարձրացել եմ։ Ես ինձ մի հաստատ, դուք փաստորեն այսօր ահազանգեցիք, ազդարարեցիք պատերազմի նոր ձևի մասին, որի մասին բոլորս գիտենք, բայց դուք այսպես լուսարձակ
կողք ցույց տվեցի, որ ահա վառ օրինակ է։ Լուծումը ինչպես կարող է լինել ձեր մեր գնահատմամբ ես ասեմ դուք դառնալ եք շարունակել։ Այս մանկավարժության հրապարակը հստակապատկի լուծումներից մեկն է։ Հարկավոր է ոչ միայն հանրային հերոստատակերություն ասել, թե ինքն իր հաղորդումը հանդես գա այն մարդկանց ցույց տալ, բացատրել ովքեր են նրանք, ովքեր գնում են այս ճանապարհով երկիրը դավաճանելու և երկիրը կազմալուծելու, հա՞։ Եվ հնարավորին չա ոչ անելու, որպեսզի երիտասարդությունը, նույն երիտասարդությունը, որին ես շատ եմ սիրում, որին ես տեսնում եմ երկու ապագան, որին պատրաստ եմ հանձնելու իմ ապագան, իմ երեխաների ապագան, այս երիտասարդությանը։ Ոչ թե մենակ գնալ տարբեր տեսակի, այսինքն թե քաղաքականացված եւ քաղաքական ինչ-որ պահանջարկների հետևից, այլ նաեւ սոցցանցերում իրանց ուշադրությունից բաց թողնել նաեւ այս ուղղությունը, որտեղ սա է կարևոր։ Եթե մենք չունենք Հայաստան, եթե մենք չունենք պետականություն, եթե մենք չունենք ապագա, պայքարել ես ուշադրության դեմ ինչ-որ անարդարությունների դեմ, ես չգիտեմ միշտ տարբեր տեսակի պրոբլեմների դեմ անիմաստ է։ Հասկանում եք, միայն սա հետևից գնալ ես երիտասարդը, մենք մեծ պոտենցիալ ունենք, շատ խելոք, շատ լավ պատրաստված երեխեք ունենք, շատ կրթված երեխեք ունենք, և մենք ուզում ենք ուղղակի կոչ անենք, բացատրենք, որ սա ես միասին մենք պետք է հավաքվենք և այս ամեն ինչը դեռ կռիվ տան։ Սա մեր բանակի խնդիրն է, բանակը մերն է, և միակ երաշխիքն է այսօր բանակը մեր անդամության, մեր պետականության։ Եվ պետք է փոքր երեխայի նման խնամել բանակը, իր բոլոր թերություններով, իր բոլոր բարդություններով, հասկանում եք։ Եվ սրա մասին պետք է անընդհատ խոսալ, հրապարակա լինել դուրս, բացատրել, խոսել, բաց խոսել սրա մասին, որ ժողովուրդ մի ամաչեք, ասեք, որ այս վայ ավետարանը սա հայ չի, չի կարանա հայ լինել, որովհետև սենցման ասումը չի կարող հայ լինել։ Մենք մեր պատմության մեջ շատ դավաճաններ ենք ունեցել, բայց այս քարքի դավաճան սա ուղղակի չափ անցած անսահման, ուրեմն սա հայ չի, հասկանում եք, չի կարա հայը տենց դավաճան լինի, կարա այն Արձումի նման դավաճան լինի, Մասակի նման, որ հլը հարցայինքը դավաճան է, թե չէ պատմության մեջ քննարկում այդ հարցը, բայց նրանք հայեր են, հասկանում եք, սա հայ չի, և սրա մասին պետք է խոսել, ես մեկ գտնում եմ երկը դրա մեջ։ Եթե կարելի է, ես մի բան հիշեցնեմ, այսինքն չէ, իրանք երիտասարդ են, հիշելու չունեն, իրանց իմանալը պետք, երբ որ շարժումը սկսեց, հանցագործ աշխարհը դադարեց արդյոք իրենց գործունեությունը Հայաստանի տարածքում, MBT-ի ծրագրերով այդ ժամանակ զրո էր գողություն, զրո էր թալան, զրո էր մեքենայի առևանգում, ամեն ինչը զրո էր, կենցաղային անգամ անցանքները նվազել էր։ Մի անեկդոտ կա, երբ որ մեկը հողական գալիս կսկում ահավքուն, ասում է քշի է Թուրքիա, ասում է ի՞նչ Թուրքիա, սահմանաբան, ասում է քշի Թուրքիա, այդ ամ Երևանից, ասում է խի, ասում է դե 100 տարի առաջ ցեղասպանություն են արել նախումներից, այդ անգամ երբ որ հողականը, պրոստե ես դա ծավալի պատկերավոր, իրանց պես ինտերնացիոնալի հատված մեր ժողովրդի մեջ, հետո կտնել էր պետ սովետի ժամանակ, որովհետև իրանք ազգություն չճանաչող, ասենք երևույթ էին հողեր և այլն, եթե գողական անգամ իր հայ լինելը գիտակցելով ոտի կանգնեց, այդ պետ է պետք անում, որ մեր ցանկացած ազգի շերտ, ցանկացած քաղաքացի իր համար վտանգ տեսնի Թուրքի ուժեղանալու մեջ, վտանգ տեսնի մեր թուրանալու մեջ, ես չգիտեմ, ես համոզված եմ, որ մարդ չկա, երբ որ լսում է, որ 20 տարեկան տղայ ազգով է, ես գիշեր եմ մի տղայ ազգով է, որ իրան վատ չզգա։ Ախր մի փամփուշտ էլ ասենք, այ արշակը շատ հետաքրքիր մի ակցիա էր արել, բան է, ֆիլմ էր նկարել, որ ոնց է փամփու բանը, յարմուկը դնաց ապրանքը, դառնում փամփուշտ, որը խփում ա, ասենք այ զինվորին սպանում ա, այ ցանկացած հակահայկական գործունեություն, թվում ա թե դու ըմբոստ, եսիմինչ ընդեղ ռևոլյուցիաներ, եսիմինչ ես, իրականում դու փամփուշտով զինում ես, ասենք ինքը ավելի շատ սպանելու հնարավորություն ունի։ Դուք մասնակից եք պատերազմի, պատերազմական ոգին դուք ձեր մեջով և ձեր շրջապատում եք։ Արդյոք կարելի ասել, որ այս ամենը ստեղծում է և առաջացում է մեր մեջ արթվածի սինդրոմ, հաղթած ժողովուրդը պարտվողական, այսպես
բանով է սկսվում։ Բարոյականաբար դա դա չկա, բայց դա ուզում են ասել։ Ուզում են այդ դրա վրա, դրանից անոններից մեկը իդե, երեք չափիչով։ Հրապարակ ավ ասեց Ռուբեն Հակոբյանը, ժառանգության, մի չգիտեմ, ես այդ մարդն ու չգիտեմ ոնց անվանել։ Որ ասում է, որ 94 թվականին հաշկության պայմանները խայտառակ պայմանագիր է, հայերի համար է, պատվովական խայտառակ ջորդում ես։ Մեկ իրան ասում է, ապշում ու եղել ես է պատվովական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  Լսեք, ես մի ծինքները հիշեցի, որ ազգը ասենք, որ բոլորը անգամ հանցագործ աշխարհը իրար այսգը, բայց այդ միլիոնանոց մի ծինքը, որ եղել ադեր, որ մի անգամ մի միլիոն մարդ փողոց արել, լավ պատկերացրեք, 88-ը ընդհանրապես 500 հոգի, հիմա որ նայում ես բազմաթիվ պատերազմի վետերաններ կա, բայց ոչ, ոչ, ես վիդայնույերի հետո եմ, որ 89-ը թվից ասենք սարերում ենք, մենք ենքան քիչ ենք, չեք պատկերացնում, հիմա ջահելություն ավելի լավն է, 100%, ես ջահելությանը աշխատում եմ, ապա ինձ որ բանը այդ կաղապարի մեջից հանեցին 2006 թվականին Բաքու Ղարաբաղյանը ստիպեց որ մի հատ բան սոջավի վերաբերալը հետո բան պատմում։ Դրանից հետո ես սկսեցի հաճախ անունը երկրացնել։ Մեկ-մեկ դասախոսություններ էին կանչում տարբեր անասարներ, իսկ հիմա արդեն մի տարի ոչ մնալու արվեստի աշխատանք ենք բացել։ Ուրեմն մեր ջերմեր ավելի դառն են։ 100% ավելի դառն են, որովհետև սենց բախ կա։ Այն ժամանակ մենք սաղս ինտերնացիոնալիստ էինք, ու շատ չնչին մասը հասկանում էր, որ ազգը պաշտպանել է։ Հնացածը մտացում էին ժրավ բաշը, իմու գիտնի ես, ավեց հիսարզը մեծը է, հիմա կարտանին է։ Հիմա ասենք հարկասը, մեծ մասը հասկանում է, որ ինքը կեզ պտի պաշպանը, ես չնչին մասը լիդերասները, մտացում են, որ Եվրոպան մեզ լրիվ 80%-ով շուր են ենք է, ու կարգ ասով մեր երիտասարդները ավելանները, մի այդ վարդ բանկա մեր երիտասարդների հետ հանման, բանա էր վարդվատերի ճայն տարդերի հետ հանման, մենք մի կիչ ավելի նուրջ զրկերում էինք ծառայություսովետական թուրքը ակտիվ պարապում է, ակտիվ սովորում է, ակտիվ զինվորների որակը բարձրացնում է, հա ոգին չի կարում ասնի ասենց, ես չապսին չխրիցով էր փորձում, հիմա ես փորձ չի ստացվում է, ծեցված է, դժվարը, մեր մոտ էր հակառակն լինել ժամապատ և պարապետ։ Իսկ մեր բանակից դանի տոքոսը սահմանապատ։ Իրանք է դիրքելում է, ոչիլի մեջ, իսկ ով ինչ ուզում ասի իշկամել ույոտ անես է, որ մեջ պարկում ես, արդեն տիզը դկտնի, ոչիլը դկտնի։ Ինքը ավելի շատ ժամանակա ծախսում է միջատներից ազատվելու վրա, քան զինվորական պատրաստությունը ինքը բարձրացնելու։ Թուրքը հնարավորություն ունի այդ բանը ասենք, իրա մոտ ավելի լավ ստացվում, որտեղ շատ թող ունի, շատ մարդ ունի, մենք պետք է հասկանանք այդ բանը, երբ բանակից առաջ մի քիչ ավելի շատ երեխեքի դա վաղում ենք երեխեքով, ոչ թե գիրք լինի, որի կեսը ոչ պրակտիկ գիտելիքներ են ասենք, նկատում եմ ուստավներ, դեկանունադրություն, եսի ինչ պարտականություններ, եսի հասկացա, էդի պետք է, բայց էդի չպետք է գլխավորել։ Գլխավորը պետք է լինի, պրինցը, ասիստենց ես պահում կպտում մասը։ Եվ պրակտիկ պարապել։ Ես որ պետի պարապել զիջև գնալ է, դա ես շատ խորմ եմ, երկու ձերկով, շատ ունեմ է շատ ձերկով խորմ է, Վլադիմիրի առածը շատ եմ նատում է, ակեմ է երիտասարդներին պատրաստելու,
բայց մի բանը գուզեր, մի քիչ վիճարկի մենք երուն չէ, այսօր ես շատ դիրքեր ունեմ, շատ հաճախ եմ համերը, շատ հատ այս գլուխ եմ գլուխ դիրքեր ունեմ, ասեմ, որ… Ոչ մի, այն տարբեր պատճառներով հիմնականում օժանդակոխություն է սահմանապահելին, ասեմ, որ շատ բանը փոխվել է, և ոչ մի բանը փոխվել և պարապելու։ Այսօր ես զարմանում եմ ուղղակի այդ մաքրությունը, որ այսօր ստեղծվել է, փոխվել է, մի տարի առաջ ուրիշ է, այսօր ուրիշ է։ Եվ բացի դրանից այդ մեր զինվորները, քանի որ ընդեղ ես եղել եմ մարտական գործողությունների ժամանակ, դա կրակոցները ամեն չիրեմ ինչի, տեսնում են կամերայով են դնում ինչը։ Հիմա այդ տղեկի, այդ 10-15 տարեկան, որ մինչև այդ ես ասում եմ, մենք գնանք տղեկին փոխարինենք բան, հիմա ասում եմ, մենք դրանց այդ ճարպկությունն ու դրանց այդ բանը չունենք, դուխն է լավ մի տեսակ, ուրիշ ճարպկություն է, ասենք վայրկանական կողմնորոշվել որտեղ ինձ որտեղ մտնել ու ինչ անել, առանց հատուկ, չգիտեմ, պատրաստվածության, երևի հայի էլի զինվոր լինելու բանով, նենց ճարպիկ են անում, որ ես ցնդում եմ, ես ես ախմախ, ախմախ ընդում եմ, մեջտեղ դողտ ես դում են, դողտ են, իկոր դրոքի կողքսել։ Աշակյան, գիտես որապո, ինքը այն կարած կանգի գիտի, ուտեղ լավա, բայց պարկ աստո, այսա թուրքեր ետ ետ սկսի, մենք պտի առաջ է տրանք, ունի կերկարվի է գիտերիքների պակասի պաճարով են ունում ոչ թե տարբեր, մենք խոսեցինք շատ բաների մասին, որոնք հարակից են, որոնք ներկայացից փոխվում են։ Ես կարծում եմ մենք մեկ անգամ ևս կհանդիպենք, գուցե շարունակելու այս թեման, ոչ վերողության թեման, այլ այն թեման, թե ինչ է պետք անել այս ինֆորմացիոն պատերազմը մեր երիտասարդների մեջ ոգին բարձրացնելու, չէ՞ որ ձեր մարտարվեստը ևս ուղղված է ոգու ուժը բարձրացնելու։ Դուք եք աշխատում երիտասարդների հետ։ Միասին ճարտում եմ։ Միասին ճարտում եմ։ Միասին ճարտում եմ։ Միասին ճարտում եմ։ Միասին ճարտում եմ։